Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ բարևձեց։ Եվ այսպես փետրվարի 11-ին նշվում է Սուրբ Սարգի զորավարի տոնը, որը նաև երիտասարդների օրհնության օր է։ Այսօր մոլորակ լրատվական անդրադառնում է ժողովրդական սովորություններին ու սպասելիքներին, աղաբլիթ պատրաստելուց մինչև երիտասարդների հույսերը։ Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Սուրբ Սարգիսի տոնին սպասում են հատկապես դեռ չհամուսնացած երիտասարդները, որովհետև տոնի նախորդ երեկոյան սովորություն է աղի բլիթ պատրաստել և ուտել, երազում տեսնելու, թե ով է ապագա հարսնացուն կամ փեսացուն։ Երբանից է սկսվել այս սովորույթը, հստակ հայտնի չէ։ Տարբերակներից մեկն այն է, որ այն հին հեթանոսական գուշակության արարողությունների մաս է, որը մուտք է գործել քրիստոնեության մեջ։ Աղը և հացը հավանաբար կապվում է պահքի հետ, որի շրջանը երբեմն կոչվում է նաև աղուհացի օրեր։ Այսօր աղաբլիթի հետ կապված արարողությունը երիտասարդ աղջիկների և տղաների կողմից դիտարկվում է որպես գուշակություն։ Աղաբլիթ կարող են ուտել միայն նրանք, ովքեր տոնից 5 օր առաջ պաս են պահել, իսկ պահքի վերջին օրը ծոմ։ Աղաբլիթ կարող է պատրաստել այն կին, ով ապրել է մեծ սեր ու երջանկություն։ Ըստ ավանդույթի տոնի նախորդ ուրբաթ երեկոյան պատրաստում են աղի բլիթ ու համաձայն ժողովրդական սովորության երիտասարդներն ուտում են աղի բլիթի կեսը, մյուս կեսը պահում բարձի տակ։ Այն անձով երազում ջուր կտա աղի բլիթ ուտողին, նրա ամուսինը կամ կինը կլինի։ Մի չափաբաժին աղ, այո, 3 չափեր ալյուն եք դցնելու, ու ջուր այնքան, որ խմորը դառնա սովորական Հող խմորի նման։ Տարազագետ Մարտուի Սարգսյանը երիտասարդների համար պատրաստում է աղաբլիթներ, ներկայացնելով դրանց խորհուրդ ու նշանակությունը։ Բացի աղաբլիթ ուտելուց կա եւս մեկ հիշատակելի սովորություն՝ փոխինձով մատուցարանը դնել տան տանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգի զորավարի ձիու պայտի հետքին։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգիսը պետք է հրեշտակների ուղեկցությամբ անցնի և ում մատուցարանի մեջ դրված ալյուրի կամ փոխինդի մեջ, թողնի իր սպիտակ ձիու պայտի հետքը այդ տարի կիրականանա երիտասարդի երազանքը։ Երիտասարդ ժամանակ, որ դեռ ամուսնացած չէի, մենք էլ հենց այս նույն բանը արել ենք, հիշում եմ մայրիկս փոխինդը լցրեց սկուտերի վրա ու դրեց դրսում պատշգամբում, մենք անպայման ուզում ենք, որ այդ հետքը, պայտի հետքի տեղը երևար, ու մտածելով երևի մեր մեջ ուզում ենք, եթե ուզում ենք, շատ ցանկանում ենք, այն ամեն ինչը, ինչը որ շատ ցանկանանք, կլինի, կստացվի։ Ամենայն Հայոց Գարեգին երկրորդ հայրապետի օրհնությամբ Սուրբ Սարգի զորավարի տոնը հրճակվել է նաև երիտասարդների օրհնության օր։ Օրվա հերոսներն էլ մեծ պատասխանատվությամբ ու հավատով են մոտենում այս տոնին։ Որոշները ամեն տարի ուտում են աղաբլիթ, որպեսզի տեսնեն իրենց սիրեցյալին, ոմանք էլ արդեն խմել են իրենց սիրեցյալի տված ջուրը։ Սուրբ Սարգսին, որպես այդպիսին իր վկայաբանությանը, հավատում եմ անշուշտ, որովհետև մեր սրբերից է, մեր բարեխոսներից է և երիտասարդների օրհնության օրն է նաև այդ օրը։ Սուրբ Սարգսը այդ օր բոլոր երիտասարդները խնդրում են Սուրբ Սարգսի բարեխոսությունը իրենց համար։ Ինձ հետ չի պատահել երբևէ, բայց իմ ծանոթների հետ եղել է դեպք, որ տեսել են նրա սիրած աղջկան և աղաբլիթ ուտելուց հետո։ Երբ այդ դեպքից հետո ես սկսել եմ դրան հավատալ, բայց իմ հետ երբևէ չի պատահել այդպիսի դեպք։ Համհավատում եմ, համ չէ, որովհետև չեմ կերել։ Բոլոր երիտասարդներին կցանկանամ, որ անկախ նրանց հավատում են, չեն հավատում այս օրը, լինեն միշտ միասին, իրար սիրեն, սիրվեն ու միշտ լինեն իրար հետ։ Շատ մարդկանց եմ ճանաչում, ովքեր փորձել են ու իրոք իրականացել է իրանց այդ տեսիլքը թե երազը, և այդ նույն ձևել կատարվել է ու հիմա ունեն ամուր ու կայացած ընտանիք։ Իսկ դու երբ Փորձել եմ, բայց ափսոս երաշ չեմ տեսել, բայց իհարկե հավատում եմ ու բոլոր սիրահարվածներին մաղթում եմ, որ միշտ լինեն իրար կողքի, անկախ ամեն ինչից սիրեն ու լինեն սիրված։ Հավատում եմ, բազմիցս փորձել եմ, սակայն երաշ չեմ տեսել, հուսանք այս տարի կտեսնեմ։ Քանի որ երիտասարդների օրհնության տոնն է, հենց բոլոր երիտասարդներին մաղթում եմ, որ լինեն առողջ, երջանիկ և գտնեն իրենց ասպետին։ Սուրբ Սարգի զորավարը համարվում է երիտասարդների արագահաս բարեխոսը և նրա միջնորդությամբ հրաշքներ են տեղի ունենում։ Այդ օրը երիտասարդները իրենց երազանքների իրականացման համար աղոթում են սրբին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը, շառնակում ենք նաև ներկայացնել Լոռու Մարզպետարանի ստորաբաժանումների աշխատանքներ, այսօր հերթը գյուղատնտեսության և բնապահպանության վարչությանն է։
Մազի սոցիալ-տնտեսական զարգացման գյուղատնտեսության և բնապահպանության ոլորտների ծրագրերի մշակման ու կազման ապահովումը մարզի տարածքում գործող գյուղատնտեսության և բնապահպանության բնագավառներում հանրապետական գործադիր մարմինների տարածքային ծառայությունների, վարչության ու մարզի տեղական ինքնակառավարման մարմինների համատեղ ու համաձայնեցված գործունեության կազմակերպման նպատակով առաջարկություններ նախապատրաստվել է վերապահված Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությանը։ Վարչությունը կազմված է երկու բաժիններից՝ գյուղատնտեսության և բնապահպանության։ Գյուղատնտեսության բաժնում աշխատում է 3 աշխատակից՝ բաժնի պետը և 2 առաջատար մասնագետներ։ Հիմնական գործառույթն է մարզպետին վերապահված լիազորությունների շրջանակներում գյուղատնտեսության ոլորտում լիարժեք և արդյունավետ իրականացումն է։ Գյուղատնտեսության բաժինը համագործակցում է գյուղնախարարության հետ, գյուղնախարարության կազմակերպության ենթակայության գտնվող հիմնարկների հետ, ֆերմերների հետ, վերամշակող ձեռնարկությունների հետ, սննդամթերքի անվտանգության ծառայության հետ։ Մարզի տարածքում սերմնաբուծական կազմակերպությունների և արհեստական սերմնավորման կայանների գործունեության վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների իրականացումը, դրանց արդյունքների ապահովումն ու համապատասխան առաջարկությունների ներկայացումը այս բաժնի գործառույթն է։ Գյուղատնտեսական մշակաբույսերի սերմնաբուծության նպատակային ծրագրերի ու դրանց տեղակայնացման մեխանիզմների մշակումը ևս անելիքներից է։ Մարզի տարածքում բնապահպանական պետական ծրագրերի իրագործումը, բնության ու շրջակա միջավայրի պահպանության պետական ծրագրերի նախագծերի մշակման աջակցումը, նաև բնապահպանական օրենսդրության կատարման վերահսկումն ու մարզի տարածքում անտառների պահպանության, պաշտպանության և օգտագործման ոլորտում տիրող իրավիճակի վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների կատարումը, դրանց արդյունքների ամփոփումն ու համապատասխան առաջարկությունների ներկայացումը ևս վարչության գործառույթն է, մասնավորապես բնապահպանության բաժնի։ Պարբերաբար սուր բնապահպանական խնդիրները, դրանց վերաբերյալ մենք մեծ խորհրդակցություններ ենք անցկացնում Լոռու մարզպետարանի դահլիճում, ինչպես նաև հենց խնդիրների առաջացնող տեղամասերում ենք իրականացնում տվյալ խորհրդակցությունները։ Մարզպետի գլխավոր պահանջը մեր բաժնից կանգնում է նանում, որպեսզի մենք աչալուրջ լինենք, հետևողական լինենք մամուլում բոլոր հրապարակումներին, ինչ կապված են մարզի և ընդհանրապես բնապահպանության հետ, որպեսզի արձագանքենք, որպեսզի մենք կարողանանք ավելի սերտ համագործակցություններ գտնենք դոնոր կազմակերպությունների հետ, որպեսզի կարողանանք լավ ծրագրեր իրականացնենք մարզում։ Շատ մեծ ուշադրություն պետք է դարձնել ալիանտրանքային էներգիայի օգտագործմանը, որովհետև ծմերվա ամիսներին գիտենք, որ հասարակությունը փայտանյութ է հիմնականում, պետք է ասենք շեշտադրումը դնենք դրա վրա։ Ինչպես Լոռու մարզպետարանի բոլոր ստորաբաժանումները, այնպես էլ այս վարչությունն այս տարի ևս ներկայացավ տարեկան հաշվետվությամբ, խոսեց անելիքներից, արվածից ու դեռևս անավարտից։ Գյուղատնտեսական նշանակության շուրջ 251,000 հեկտար հողերից վարելահող է ավելի քան 42,000 հեկտարը։ Բոլոր հիմնական մշակաբույսերի կծով 2016 թվականին գերազանցվել են նախորդ տարվա արդյունքները։ Ընդհանուր առմամբ 2015-ի նկատմամբ կատարվել է 1562 հեկտարից ավելի հացահատիկի, կարտոֆիլի, բանջարանաբոստանային ու տեխնիկական մշակաբույսերի ցանք։ 2016-ը բարեհաջող էր հատկապես հացահատիկի և հատիկանդեղեն, բանջարանոցային և տեխնիկական մշակաբույսերի բերքատվության առումով։ 10 թվականին 47,121 տոննա, իսկ 16 թվականին 47,874 տոննա, նում 1.6%-ով ավել ենք ստացել։ Կարտոֆիլը 75,863 տոննա, 16 թվականին 74,267
Տարվա ընթացքում գյուղատնտեսական աշխատանքների համար մաչելի գներով պարտանյութերի դիզելային վառելանյութի եւ սերմացուների ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից մարզի ֆերմերներին հատկացվել է ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութ։ Բաշխվել է շուրջ 648,000 լիտր դիզելային վառելանյութ, 70 տոննա գարու, 2 տոննայից ավելի եգիպտացորենի, 3 տոննա արյուտի սերմացու, 18 տոննա կորնգանի սերմացու։ 2016 թվականին աշնանացանի համար մարզի ֆերմերներից պայմանագրային հիմունքներով համայնքներին տրամադրվել է 70 տոննա աշնանացան ծրոյնի առաջին վերարտադրության սերմացում։ Կատարվել է շուրջ 230 հեկտարի աշնանացան։ Համայնքային բյուջեների միջոցով Ճոճկան մեծայրում եւ Մեդովկա համայնքներում տեղադրվել է ավելի քան 20 միլիոն դրամաժողությամբ 7 հակակարկտային կայան։ 2016 թվականն առանձնահատուկ է գյուղարտադրության տեխնոլոգիաների նորամուծությունների առաջավոր փորձի ու տեխնիկական ներդրման առումով։ Համայնքային գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագրի ավելի քան 343 միլիոն դրամ ներդրումային ռեսուրսով գյուղատնտեսական սպառողական կոոպերատիվներ են կազմավորվել Մարզի Միխայելովկա եւ Շահումյան համայնքներում։ Կոոպերատիվների ձևավորումը ընթացքի մեջ է Ջրաշեն, Գոգարան եւ Ալավերդի համայնքներում 17 միավոր գյուղատնտեսական տեխնիկա տրամադրվել է Մեծավան, Հարթագյուղ, Սարամեջ, Միխայելովկա եւ Մեծ Պարնի համայնքներին։ 2017-ի գյուղատնտեսության ոլորտում նախատեսված աշխատանքներից էլ խոսվեց։ Գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման համար հող օգտագործողներին կհատկացվի 2680 տոննա ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութ, 1 միլիոն լիտր դիզելային վառելանյութ ու 165 տոննա գարնանացան գարու, կորնգանի արյուտի եւ եգիպտացորենի սերմացում։ Նախատեսվում է նաեւ կազմել համայնքների գյուղատնտեսական անձնագրեր, որոնք կպարունակեն տվյալ համայնքի գյուղատնտեսության առնչվող ցանկացած տեղեկատվություն։ Բնապահպանության ոլորտում 2016-ի ձեռքբերումների ու անելիքների մասին էլ զեկուցեց Բնապահպանության բաժնի պետ Արտակ Դեմիրճյանը, ով թվային տվյալներ բերեց անտառավերականգնման աշխատանքների, անտառապահպանության, ապօրինի ծառահատումների եւ այլ օրինախախտումների վերաբերյալ։ 16 թվականի ընթացքում ընթերվել է շուրջ 6000 խմանակ մետր թափուկ վառելակայ։ 16 թվականի ընթացքում ոստիկանության մարզային վարչության կողմից կատարվել է 714 ստուգայց, ուրեմն հայտնաբերվել է 63 դեպք, ընդհանուր քանակապայտանյութի կազմել է 321 խմանակ մետր, հարուցվել է 10 քիլոգրամ դուրս եւ ևս 30-ը ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի կողմից բնապահպանական եւ առողջապահական ծրագրեր իրականացնելու համար Լոռու մարզի վնասակար ազդեցության ենթարկվող թվով 9 համայնքների տարբեր տարիներին տրամադրվել են որոշակի գումարներ։ 2017 թվականին նախատեսվում է 111 միլիոն 667 հազար դրամի փոխհատուցում։ Վարչության առաջարկությամբ Լոռու մարզպետը դիմել է Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարություն մի քանի համայնքների եւս ընդգրկելու վնասակար ազդեցության ենթարկվող համայնքների ցանկում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունը լսելուց հետո հանդես եկավ մի շարքանձնարականներով, որ մարզի գյուղատնտեսությունն իսկապես պետք է դուրս բերել հող օգտագործման եւ անասնապահության պապենական մեթոդներից, ցանկացած հնարավորություն գործադրելով այն գիտատեխնիկական հիմքերի վրա դնելու համար։ Հաշվետվության ավարտին Արթուր Նալբանդյանը մի շարքանձնարականներ տվեց, շեշտելով, որ արմատականորեն փոխել է պետ գործելակերպը սելեկցիոն աշխատանքներում հող օգտագործման անասնապահության մեջ։ Լոռու մարզային գրադարանում հանդիպում է տեղի ունեցել ընթերցասերների եւ Սամվել Խալացյանի միջև։ Հարց ու պատասխանի միջոցով հյուրընկալողները գրողից ստացել են իրենց հարցերի պատասխանները։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Հանդիպում երգիծաբան դրամատուրգ Սամվել Խալացյանի հետ Լոռու մարզային գրադարանում ընթերցասերները հանդիպել են գրողի հետ խոսել վերջինիս ստեղծագործությունների պատմության, գեղարվեստական հնարքների, սյուժեի եւ այլնի մասին։ Սամվել Խալացյանը հյուրերին ներկայացրեց իր ստեղծագործություններից որոշների ստեղծման պատմությունները։ Ես իրական եկա, ասի ես եկա, ես գրել եւ ստեղծեցի ձեր ստանոթ Թագուհին, որի վերջում գող ավազակի մեկն է, բայց կարծես թե սիրվեց։ Խոսելով ստեղծագործությունների մասին, Սամվել Խալացյանը նշեց, որ ամեն մի հերոս ստեղծելիս ապրում է նրա կյանքով։ Պիեսը գրելուց առաջ ուշադրություն է դարձնում հերոսների ճիշտ կառուցմանը, իսկ որոշներն էլ վերցնում է իրական կյանքից, նմանեցնելով հայտնի ու անհայտ մարդկանց։ Եթե դու չմտար կերպարի մեջ, կերպար չես ստեղծ։ Մանավանդ դրամատուրգ։ Դու ամեն դերը անկախ քեզ խաղում ես։ Դրա համար էլ մենք դուրս ներսից փակում ենք, թե չերեխեն քշի տեղ կդնեն։ Տանեցիները կամ դիտողները։ Թե ես ինչ ավեք ես անում ինքը։ Ընթերցասերների հետ հանդիպմանը Սամվել Խալացյանը չէր սպասում, իմացել է վերջին օրը, իսկ հանդիպման օրն էլ երգիծաբան դրամատուրգին զարմացրեց այն փաստը, որ երիտասարդներ, ովքեր ստեղծագործում են, համարձակությամբ ընթերցեցին իրենց բանաստեղծությունները։ Ելույթ ունեցան ստեղծագործող աղջնակներ իրենց գործերում,
եւ դա ինձ ավելի ուրախացրեց, քան թե վերցնեին իմ գրքերից կարթային կամ բան։ Պաշա Մադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մի բտխուց կյանք է, մի ամբար մահ, մի բազուկ հավատ, դյուր բազում կասկած, մի ցողուն սեր է, մի ամբարա, ես չի կոտված աշխարը աստված, մի ծով արցունք է, մի առուհույս, 40 հականք ու մի դուր բացված։ Վանաձորի ջեկի աշխատակիցները շարունակում են դժգոհել, նրանք այդպես էլ աշխատավարձ չեն ստացել։ Հերթական զրույցի ընթացքում դժգոհությունների մասին լսել է Վանաձորի քաղաքապետը Գոհար Մովսիսյանը պատմում։ Վանաձոր Քիմպրոմի մաս կազմող ջեկի նախկին աշխատակիցները վաղարավոտից հավաքվել էին Հայքի հրապարակում։ Ցուցարարների պահանջը դարձյալ նույնն է վճարել դեռ 2011 թվականի 4 ամսվա աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Խնդրով դեռևս 5 տարի առաջ լուծարված Region Energy-ի աշխատակիցները տարբեր ատյաններ են դիմել, այդ թվում շահել դատական գործը։ Իսկ թե ումից պետք է պահանջել չվճարված աշխատավարձերը, մինչ օրս հանելուկ է մնում։ Region Energy-ի այնուհետ Վանաձոր Քիմպրոմի կազմում ընդգրկված ջեկի 153 աշխատակցի աշխատավարձի պարտքը կազմում է 130 միլիոն դրամ։ Տարիներ առաջ մոտ 100 աշխատակից շահել է դատական գործը, մինչ օրս սակայն աշխատավարձի պարտքը չի մարվել, քանի որ ընկերությունը սնանկ է ճանաչվել։ Վանաձոր ջեկի աշխատակիցների խոսքով արդեն չգիտեն էլ ում դիմեն, ումից պահանջեն իրենց հասանելիքը։ Այղելա այս նույն ցմերային սեզոնը հիմնական դրսի հետ կապված աշխատանք, մարդիկ ամեն գնով քրտինքով արյունով աշխատել են։ Աշխատանքը հասնելու համար հիմնի նրանք ուզում են իրան զուտ աշխատանքը վճարել։ Ինչու աշխատավարձ դրա չեն ներդրում։ Այսինքն կարելի է սարքավորման փողը տալ, կարելի է ինչ-որ բան առնել, վերել դնել, մարդու կարելի է աշխատացնել ծրի։ Մարդից փչելով, ածկի ցոշին ռեսպիրատորով շնչելով, ամեն օր օրը 2 անգամ լողանալով, պարտաժան օրը 12 ժամ աշխատելով։ Ես այդ արդարությունը ստեղծել եմ։ Եթե ինչ որ բան չի արդարացել, դրա մեղավորը ես չեմ։ Հողի արցնա էլի որ չեն տալիս։ Ես քանի անգամ եմ գալիս եմ քաղաքում եմ։ Ոնց որ անտեղի անցակ են, ոչի բանով չեն այդ քաղաքապետն է հայտնել։ Քանի անգամ եկել ենք, բողոքել են, ասել են, ոչի բան, ոչ մի տեղեկություն չկա։ Տարբեր ատյաններ դիմելուց հետո նախկին քիմիագործները վերջին հույսը կառավարության հետ են կապում։ Ցույցի նպատակն էր մեկ անգամ եւս հրավիրել պատկան մարմինների ուշադրությունը տարիներով չլուծված խնդրի վրա։ Բողոքի մասնակիցները հերացան կրկին հավաքվելու նպատակով, հույսով, որ դրական տեղաշարժ կլինի։ Հակառակ պարագայում իրենք պատրաստ են ձերքառնել ծայրահեղ միջոցներ։ Ուրիշ հնար չկա։ 6 տարիա չեն կարում այս փողը տանել։ 6-րդ տարին է տեղս չկա բողոքելու, մարդ չի մնացել, դատարան բան, սաղ դատարանն էլ հաստատել այդ փողը, բայց ում բողոքես, ասեք, դուք ասեք, ում ենք բողոքել, մենք կարող են հստեղ կամ էլ չգիտենք, ախր ոչ դիրեկտորա փոխվել, ոչ ցեխի վարիչա փոխվել, ոչ մի բան, իրանք անունը էներգիան գրել, ստորագրել, թե ինչն է այդեղ բանը։ Ես էլ կզբաղվեմ էսա, որպես իրավաբանել կնայեմ, դու այստեղ որ կանգնեցիք, սարեցիք, չեմ կարծում, թե այն ձևի չի, որ այս քաղաքի իշխանություններն ու մարզի ձեր հոգսով չեն ապրվել։ Հավաքված ցուցարարները տեղում քննարկեցին հետագա անելիքները, պայքարը շարունակելու են այնքան, մինչև բավարարվի իրենց պահանջը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչպեսին կլինի եղանակը, տեղյակ է Էռն Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 11-ին շրջանների զգալի մասում ժամանակ դադարներով սպասվում է թույլ ձյուն, առանձին հատվածներում նաև մառախուղ, քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճան նույնպես չի փոխվի, Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ հնարավոր են տեղումներ ձյան տեսքով, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյուն Նարավոտյան ժամանին կգրանցի 1 աստիճան ցուրտ,
Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Այստեղ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Արաբության կդիտվեն տեղումներ ձյանտեսքով, օրվա երկրորդ կեսին կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկիսյուն արաբության ժամանին կգրանցի 3 աստիճան տաքություն։ Վանաձորում օրվա ընթացքում կդիտվեն տեղումներ ձյանտեսքով։ Արաբության հնարավոր է նաև մառախուղ։ Երևանում փետրվարի 11-ին ժամանակ դաթարներով սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածը, M10 ավտոճանապարհի Վարդենյաց լեռնանցքում, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում տեղտեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։